Պարոն Սիմոնյան, նախ շնորհավորում եմ նոր պայմանագրի հետ կապված, ինչ կասեք այդ մասին, ինչ տրամադրվածությամբ եք մոտենում նոր մրցաշրջանին։ Շնորհակալություն, շնորհակալ եմ վստահության համար, շնորհակալություն ակումբին, որ այս կար ժամանակում երկու ամսվա, ընդամենը երկու ամիս եմ ես ղեկավարի թիմը, տեսնելով թիմի աշխատանքը, նորից առաջարկեցին պայմանագիր, ուրախ եմ դրա համար։ Շատ լավ, եւ ինչ կասեք այս հանգստի դաթարի մասին, ինչպես եք անցկացրել, արդյոք մտածում եք թիմի մասին այդ ընթացքում։ Դե, հանգիստը, ակտիվ հանգիստը եղել, հիմնականում թիմային աշխատանքով, ֆուտբոլիստներ ընտրելով, ֆուտբոլիստներ նայելով, դրսից, ներսից, այսինքն հանգիստ չենք ունեցել, մարզումներից բացի, ամեն ինչ ունեցել ենք, որովհետև միշտ անցած երկու ամսվա ընթացքում ենք նույն բանը արել, նախապատրաստվելով գալիք մրցաշրջանին։ Նաև գիտեմ, որ այս ընթացքում ներկա եք եղել Չեմպիոնների լիգայի եզրափակիչ խաղին, ինչ կասեք, ինչ տպավորություն եք ստացել։ Այս տպավորություն շատ լավ էր, տղայի շնորհիվ ենք գնացել, ինքը Չեմպիոնների Եվրոպայում հարցեր են բարձրացրել, ֆուտբոլիստ դուրս, ֆուտբոլիստը ինչպես էր կյանքը պատկերացնում, ու տղաս Եվրոպայում առաջի տեղն է գրավել, ու UEFA-ն երկու ուղեգիր տվեց, որովհետև ինքը անչափահաս է, երկու ուղեգիր տվեց, ու գնացինք ֆուտբոլային աշխարհեր, չեմ կարող էմոցիաներս նկարագրեմ, ինչքան խոսամ, այդքան խոսալու բան կա։ Եվ եկեք խոսենք այն հատվածի մասին, որ դու գլխավորեցիք Արարատը, Գառնան այն հատվածի մասին, ինչ կասեք այդ հատվածի մասին, ինչ տպավորություններ կան, ինչ դասեր եք խաղել, որը կարող է այսպես հիմք հանդիսանել հաջորդ մրցաշրջանի համար։ 12 խաղ ենք խաղացել, 12 խաղից 4 հաղթանակ, 4 ոչ-ոքի, 4 պարտություն, հիմնականում Վանի խաղը չվերցրած, որովհետև մեր Վանի խաղը մեր համար 6 միավորի խաղ էր, բայց դե բոլորը դե տեսակ, որ երկու կարմիր քարտ, երկրորդ խաղակեսը մեզ ճնշում կար, անգամ 10 հոգով մնալուց էլ այնպես էր, որ մտածում էր, որ պետք է անպայման հաղթենք, որովհետև թիմը պատրաստ էր։ Ալաշկերտին խաղի սկիզբը շատ ուր դասավորվեց, 3-0 էր խաշիվը, 3-1-ով խաղակեսը փակեցինք, երկրորդ խաղակեսին 3-2 դարավ հաշիվը, ու կարող ենք արդեն խփեինք, են էլ Դուշան Միջի ոչ ճիշտ դիրքը ընդունելով գոլ վաստողեցինք, ափսոս էր այդ խաղն մեր համար, Արարատ Արմենիային պարտվեցինք, որը որ պարտվելու խաղ չէր, Փյունիկին հենց սկզբից գոլ վաստողեցինք, բայց արժանի խաղ ցուցադրեցինք, մի խոսքով թիմի մոտ աճը կար, ու մենք անցած տարի հիմնականում մեր նպատակը եղել է, որ պայմանագիր ուներ, մյուս տարի մեր հետ պետք է շարունակեր, այդ ֆուտբոլիստները, որ չեն խաղացել, իրենց հնարավորություն տայինք, այսինքն մեր մոտ դիսբալանս էլ եղավ, որովհետև ֆուտբոլիստներ կային, որ հիմա մեր հետ չեն, բայց անցած տարի շանս ենք տվել, որ իրենք խաղային, մի խոսքով ինձ շատ օգնել է թիմի տարիքով տղաներն են շատ օգնել, որովհետև եթե հանդերձանը ճիշտ չլինի, դաշտում ոչ մի բան ճիշտ չի կարա ստացվի, շնորհակալություն տղաներին ճիշտ աշխատանքի համար, մի խոսքով ես թիմի մոտ աճը տեսել եմ, ու մենակ ես չէ, մասնագիտ եմ մերի գնահատական ու բա, որ թիմը արդեն ֆուտբոլ էր խաղում, ու հույս ունեմ, որ այս տարի մի անգամ ավել պետք է որ հասնենք թիմին, որ ավելի լավ ֆուտբոլ խաղանք, ճիշտ ֆուտբոլ խաղանք, դիսցիպլինային ֆուտբոլ խաղանք, որովհետև ես պայմանագիր կապելուց առաջ լավ գիտակցաբար հասկացել եմ, որ սա Արարատն է, ու պետք է լավ գեղեցիկ ու շատ մաքուր ֆուտբոլ խաղանք։ Հիմա մրցաշրջանի ամառային հատվածն է, երբ թիմերում փոփոխություններ են կատարվում, այդ առումով ինչ ակնկալիքներ կան ամառային այս հատվածից։ Հիմնականում Արմանը
Իշխանյանը, դե բոլորի անունը չտամ, հիմնական կազմի ֆուտբոլիստներ, Դուշաններ, Տեդիներ, որ մենք ուզենայինք իրանց հետ պայմանագիր կապեինք, բայց իրանք դուրս եկան ինչ-ինչ պատճառներով, տարբեր ակումբներ տեղափոխվեցին, բայց հիմա Սամսոնյանն է եկել, Էրիկի հետ ենք պայմանագիր կապել, ունենք նոր պայմանագրեր պետք է կապենք լիգիոներների հետ, որոնք պետք է գան, բայց հիմնականում վերցնում ենք այն ֆուտբոլիստներին, որոնք որ կարանք հայկական ֆուտբոլին օգտակար լինենք, հիմնականում շեշտ դնում ենք տեղացի ֆուտբոլիստների վրա, բայց եթե տեղացի ֆուտբոլիստներից մի քիչ կարողանում ենք լիգիոներներով կապահովում ենք. Եվ ինչպես է ընթանալու նախապատրաստական շրջանը, ինչ պլաններ կան։ Ամսի 9-ին վեստի հետ ենք խաղալու, ամսի 22-ին ունենք խաղ, 15-ին ունենք խաղ, մի խոսքով շաբաթական ցիկլով շարժվում ենք, բայց շաբաթվա մեջ ենք խաղեր դնելու, հիմնականում մենք խաղերին չենք պատրաստում հաղթելու համար, մենք խաղերին պատրաստում ենք մրցաշրջանի առաջի խաղին։ Երկու մարզումով, օրական երկու մարզումներ ենք անելու, շաբաթական 3 անգամ, խոսքով տեսնենք ինչ է ստացվում, լավ ծրագրեր ունենք, լավ նպատակներ ունենք, որակով ֆուտբոլիստներ պիտի բերենք, որ կարողանանք մեր մրցաշրջանը լավ մեկնարկենք։